Պարոն Թովմասյան, երեկ Սերժ Սարգսյանը Ծիծեռնակաբերդում հայտարարեց, որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու պահը հասունացել է և դրա իրականության համար, դա իրականացնելու համար կա հստակ ծրագիր։ Քանի որ դուք խմբակցության պատգամավոր եք, ես ուզում եմ դուք ասեք, ինչ ծրագրի մասին էր խոսում Սերժ Սարգսյանը, եթե ունեք տեղեկություններ, և ինչ մեթոդներով է պատրաստվում դա անել Հանրապետականը, կրկին, եթե մասնակից եք այդ պրոցեսին, արձագանքեք։ Շնորհակալություն, շատ ճիշտ նկատեցիք, քանի որ ես կուսակցական չեմ, այդքան ներքին պայմանավորվածությունները կամ ծրագրերը ինձ համար հասանելի չեն, ես տեղեկություն չունեմ շատ, բայց որ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ժամանակը հասունացել է, այո, և ես հուսամ, որ գոնե մենք 2026 թվական չենք հասնի, բայց նույնիսկ եթե հասնում ենք 26 թվական, ապա Նիկոլ Փաշինյանի իշխանության վերջին տարին է։ Սա, որովհետև մենք էլ տեղ չունենք ոչ զիջելու, ոչ սպասելու և ոչ էլ նոր մարտահրավերների համար, այսպես ասեմ, նոր զարգացումների պատրաստվելու։ Տիկին Թովմասյան, հիմա ընդդիմադիր քաղաքական խորհրդարանի ընդդիմադիր ուժերի տարբեր աջակիցներ, նաև ուժերից ներկայացուցիչներ շատ խոսում են իմփիչմենթի գործընթացի մասին, վարչապետին անվստահություն հայտնելու։ Այս հարցը «Պատիվ ունեմ» խմբակցությունը կոնկրետ քննարկում է, պատրաստվում է կոնկրետ ինչ-որ ժամկետում ներկայացնել Ազգային ժողովին նախագիծ, որին կառաջարկի միանալ նաև ընդդիմադիր մյուս խմբակցությանը, որպեսզի վարչապետին անվստահություն հայտնելու գործընթաց սկսել։ Որպես հավաքական տեսակետ «Պատիվ ունեմի» կարող եմ ասել, որ մենք իհարկե համարում ենք, որ իմփիչմենթը դա իրավական առումով լավագույն լուծումն է Նիկոլ Փաշինյանից ազատվելու և միակ իրավական ճանապարհն է խորհրդարանի միջոցով, որպեսզի մենք կարողանանք Նիկոլ Փաշինյանին անվստահություն հայտնել և հեռացնել։ Բայց այս պահի դրությամբ մենք չունենք վարչապետի թեկնածու միասնական, որը որ կարող է կոնսոլիդացիա ապահովել նաև խորհրդարանում, որովհետև իմփիչմենտի գործընթաց սկսելը մի բան է, ավարտելը մի բան է։ Սկսել կարող ենք հենց այս պահից, և ես, ուրա Հերմինեն, ես արդեն ունեմ իմ վարչապետի թեկնածուն, ես Հերմինեին առաջարկել էի, այսինքն սկսել կարող ենք միշտ, բայց գործընթացի ավարտի համար մեզ անհրաժեշտ են ձայներ, բայց այս պահի դրությամբ, ինչպես ֆիքսեցի, «Պատիվ ունեմ» խմբակցությունը չունի վարչապետի թեկնածու, եթե լինեն այլ առաջարկներ, սիրով կքննարկենք և սիրով կհամաձայնենք։ Եթե նախագիծը չի ներկայացվում, պատճառը այն է, որ «Պատիվ ունեմ» խմբակցությունը չունի վարչապետի թեկնածու։ Բա պատճառը հենց այդ էր։ Այսինքն դրա համար նախագիծը չի ներկայացվում, որտեղ խմբակցությունը չունի վարչապետի թեկնածու։ Ես ունեմ, առանձին որպես անկուսակցական պատգամավոր։ Համեցեք, Նարեկ ջան։ Տիկին Թովմասյան, որպեսզի իշխանափոխություն լինի, նաև պետք է քաղաքական ուժերին ժողովրդի անվերապահ աջակցությունը, բայց մենք տեսնում ենք ընդդիմադիր ուժերի կազմակերպած հանրահավաքներին, եթե հանում ենք բարեկամ, հարևան, խնամի, ծանոթներին, շատ աջակիցներ էլ չկան։ Այսինքն ժողովրդի աջակցությունը չունեք, ինչպե՞ս եք իշխանափոխություն անելու։ Ես ուզում եմ ասել, որ ժողովրդի աջակցությունը, ցավոք սրտի, Հայաստանում քաղաքական շատ քիչ ուժեր կամ գրեթե չկան ուժեր, որոնք որ ունեն, հաշվի առնելով այն բոլոր հարցումները, որոնք իրականացվում են, և այդ բոլոր հարցումների արդյունքում Հայաստանի քաղաքացիների 70%-ը անտարբեր է։ Նրանք որևէ քաղաքական պրոցեսի նկատմամբ հետաքրքրություն չունեն։ Եվ մենք ինչ խոսում ենք, մեր բոլոր պրոյեկտները, մեր բոլոր կարծիքները, տեսակետները, վերլուծությունները ձևավորում ենք 30% ազնիվ և, ներողություն, ոչ թե ազնիվ, այլ ակտիվ նկատի ունեի, ակտիվ քաղաքացիների և ակտիվ ներգրավվածության ձգտող քաղաքացիների ակտիվության մասին մենք կարող ենք խոսել։ Մնացած 70%-ի մասով, այո, ճիշտ եք, որ որևէ քաղաքական ուժի չեն վստահում։ Եվ այս առումով և կարող եմ ուրախությամբ արձանագրել, որ, ինչպես տեսաք, բոլոր վերջին տեղական ինքնակառավարման մարմնի ընտրություններում Նիկոլ Փաշինյանի իշխանությունը այլևս չունի այն վստահությունը, այն հեղինակությունը, ինչ որ ուներ նախկինում, և ընտրությունների միջոցով նույնիսկ հնարավոր է հասնել իշխանափոխության, ինչպես դա եղավ Գյումրիում և Փարաքարում։ Եվ եթե նկատեցիք, երկու տեղերում էլ հաղթեցին ընդդիմադիր թեկնածուներ, այսինքն ընդդիմադիր տեսակը, ընդդիմության տեսակետները այնուամենայնիվ շարունակում են մնալ դոմինանտ և ընկալելի քաղաքացիների համար։ Տիկին Թովմասյան, բայց այնուհանդերձ տարակուսելի չէ, որ 7 տարի առաջ համաժողովրդավարական շարժմամբ մերժված երկրի ղեկավարը խոսում է մեծ վստահությամբ իշխանափոխության մասին, այսինքն նրան մերժել է ժողովուրդը եւ ինչու է նա հիմա փորձում էլի նման գործընթացների մեջ մտնել։ Նարեկ ջան, ես կարող եմ մի բան ասել, որ քաղաքացիների մեծ մասը, ովքեր որ համարում էին, որ Սերժ Սարգսյանի իշխանությունը պետք է հեռանա, եւ չմոռանանք, որ այդ թվում եղել եմ եւ նաեւ ես, բայց այն արհավիրքը, ինչ որ բերեց Նիկոլ Փաշինյանը մեր գլխին, մեր երկրի գլխին, մենք հիմա երանի ենք տալիս այն մեր քննադատած ու մեր մերժած ժամանակները։ Այո, երանի ենք տալիս, որտեվ ունենք Դուք անձամբ երանի եք տալիս։ Դուք սպասեք, ես ավարտեմ, Նարեկ ջան։ Ես երանի եմ տալիս այն Հայաստանը, որ մենք ունեինք Սերժ Սարգսյանի օրոք, եւ երանի եմ տալիս այն Արցախը, որ մենք ունեինք Սերժ Սարգսյանի օրոք, եւ նաեւ երանի եմ տալիս այն կոռուպցիոն համակարգին, որ կար Սերժ Սարգսյանի օրոք։ Դուք լսեցիք ես դատախազին ինչ հարցեր տվեցի, կհետևեք հիմա իմ ելույթին, հետո կհետևեք նաև նիստերի դահլիճում իմ ելույթին ու կտեսնեք այդպիսի կոռուպցիոն գործարքներ, որոնք որ հիմա են տեղի ունենում, Սերժ Սարգսյանի օրոք երբևէ եղել են, թե ոչ, եւ որևէ իշխանության օրոք։ Բայց գուցե Հայաստանը եւ Արցախը, Արցախի ավերման պատճառ դարձան ձեր երազած այդ կոռուպցիոն համակարգը, որը Սերժ Սարգսյանի օրոք կար։ Դուք հիմա ես չեմ հասկանում ձեր հարցի իմաստը։ Ես ասում եմ, այն կոռուպցիոն համակարգը, որ կար, ավելի երազելի էր, ավելի երանելի, քան այսօր ինչ որ կար։ Դրսևորում չի կարող երանելի լինել։ Մենք ամեն ինչ խոսում ենք համեմատության մեջ, Նարեկ։ Եթե այդ ամեն ինչը լավ լիներ, ես հրապարակում չէի գնա կանգնի։ Ես դրա համար հատուկ հիշեցրեցի իմ անհամաձայնությունը։ Բայց ես ասում եմ, մենակ անիֆի գործարքը, որ վերցնենք 25 միլիարդ դրամ, ժողովուրդ, այդ մարդիկ սենց պատռեցին, շպրտեցին ու որևէ մեկը պատասխանատվություն չի կրում 22 թվականից սկսած։ Գործը կա, մեղադրյալներ չկան։ Այսպիսի գործ հիշում եք այն ժամանակ։ Մի հատ օրինակ բերեք։ Չէ, էլ չեմ ուզում բանավեճի մեջ մտնել։ Օրինակ բերեք, մի հատ օրինակ բերեք, Նարեկ ջան։ Այս իշխանության օրոք կա կոռուպցիա, թալան եւ այլն, դե բայց դա չի նշանակում, որ մենք պետք է Բայց ես չասացի, որ լավ է։ Ես չասացի, որ լավ է, ես ասացի երանելի են, երբ որ համեմատում ենք։ Ես չասացի, որ լավ է։ Եթե լավ լիներ, ես հրապարակում չէի լինի, Նարեկ։ Իսկ մի բան է, գործընթացին հիշում եք ավելի ահավոր են, քան նախկինում։ Այդ դեպքում հասարակությունը ինչու ավելի քիչ կոռուպացված ուժերի հետևից այս պահին չի գնում։ Ի՞նչն է խնդիրը, որ ընդդիմադիրները չեն հաջողում։ Ես ասացի, որ հասարակության 70%-ը, ժողովուրդ ջան, անտարբեր է։ Ու այդ բանալին, եթե ես իմանայի, այդ 70%-ը ակտիվ կլիներ։ Եթե ես այդ բանալին ունենայի, դա մի հոգու հարց չի, դա ամբողջ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտի հարցն է։ Եւ այդ նաեւ այն խոսույթի հարցն է, որ ազգային ժողովում է, այդ նաեւ այն տեսարանների հարցն է, որ ազգային ժողովում հաճախ մարդիկ տեսնում են։ Այսինքն քաղաքական պրոցեսների նկատմամբ կա տոտալ անվստահություն, եւ դա հենց ի սկզբանե ես իմ խոսքում արձանագրեցի։ Ակտիվ 30%-ը ընդդիմադիր է։ Ես թույլ տվեք ասել, ակտիվ 30%-ի մեծ մասը ընդդիմադիր է։ Կան, իրենք էլ կան, փոքրամասնություն է։ Գյումրիում չտեսաք ուր մնացին։ Չէ, նկատի ունեմ այդ դուք բաժանում եք այդ 30-ի մեջ։ Տիկին Թովմասյան, դուք որ ասացիք թեկնածու չունի Պատիվ ունեմը, դրա համար նախագիծ չի ներկայացնում։ Իսկ օրինակ քննարկել է թեկնածուի հարցը ընդդիմադիր մյուս խմբակցության հետ Հայաստանում։ Չէ, չենք քննարկել։ Ինչու՞։ Չի եղել դեռ դրա։ Որ լինի, իրենք թեկնածու ունենան, կառաջարկեն մեզ, որովհետև մենք այդպիսի նախադեպեր շատ ունենք։ Եթե օրինակ հիմա մենք համատեղ նախագիծ ունենք, ունեինք բան խոսելու, խոսել ենք, նստել ենք եւ որոշել ենք, որ էթիկայի հանձնաժողով ձևավորենք։ Եթե ունենան իրենք առաջարկ, բնականաբար մենք շատ օպերատիվ այդ հարցը միասին ի մի կբերենք։ Ես ճիշտ իմպիչմենտի հարցը անընդհատ բարձրացվում է։ Հայաստան խմբակցությունից արձագանք որևէ եղել է, թե ոչ։ Կարող եք Հայաստանից հարցնել, սիրելիներս։ Ես Հայաստան խմբակցության փոխարեն ոնց պատասխանեմ։ Ես ձեզ ճիշտ հասկացա, Տիկին Թովմասյան, դուք Չեմ կարող ասել, որովհետև այդ Պատիվ ունեմ դաշինքը հիմա որպես այդպիսին գոյություն չունի արդեն։ Այսինքն շատ բան է փոխվել։ Տիկին Թովմասյան, դուք ուղիղ տարբերություն, այսինքն կապ տեսնում եք։ Ինչի հետ։ Կապ տեսնում եք, օրինակ Փաշինյանի, Ադրբեջանի, Թուրքիայի դրոշը այրելու կամ որպես ցեղասպանության հետ կապված գնահատականները մեղմացնելու եւ Միացյալ Նահանգների նոր նախագահի ուղերձի մեջ, որտեղ տարբերություն Բայդենի ցեղասպանություն բառը չի օգտագործում։ Շատերն ասում են, որ եթե Հայաստանի իշխանությունը այսպիսի դիրքորոշում ունի, ինչ պետք է սպասել, այսպես ասած, միջազգային հանրությունից։ Բայց ուղիղ կապ կա այս Ես չեմ կարծում, որ Նիկոլ Փաշինյանը սինխրոն աշխատում է Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահի հետ եւ նա կկարողանար նախապես կամ թեկուզ հետո իմանար ինչ դիրքորոշում ուներ եւ ըստ այդմ ձևավորեր իր դիրքորոշումը։ Նիկոլ Փաշինյանը ավելի շատ թուրք-ադրբեջանական տանդեմի հետ է իր գործողությունները համաձայնեցնում եւ ընդ որում արդեն անթաքույց, եւ այդ հայտարարությունը պետք է դիտարկել այդ տիրույթում, որ թուրք-ադրբեջանական տանդեմի ցանկությունն է փորձում սպասարկել։ Իսկ Էրդողանի հայտարարությունը, երեկվա ուղերձը Էրդողանի նմանություններ տեսնում եք Փաշինյանի ասածների հետ, որովհետև մասնավորապես վերջին հատվածում Էրդողանը մեղադրում էր երրորդ երկրներին, որ իրենք խանգարել են, որպեսզի դարավոր այսպես բարեկամությունը արմատներ ունեցող ժողովուրդների մեջ չխաթարվի։ Տեսնում եք նմանություններ։ Ես նմանությունները Թուրքիայի նախագահի եւ նաեւ Ալիևի հետ, Ադրբեջանի նախագահի հայտարարությունների հետ Նիկոլ Փաշինյանի շատ վաղուց եմ տեսել ու մենք շատ վաղուց ենք արձանագրել, որ նրանք երբեմն շատ դեպքերում գործում են սինխրոն։ Բայց այս դեպքում մասնավորապես երրորդ երկրին մեղադրում էր Էրդողանը, պետությունների էր մեղադրում, այս քննարկումը նաև Նիկոլ Փաշինյանն է ծավալում։ Այս հարցով ինչ կասեք, այսինքն սինխրոն է իրականացվում եւ հիմա փորձում է թշնամու տեղը փոխել։ Գիտեք, խնդիրը հետեւյալն է։ Իրենք փորձում են բնականաբար հնարավոր պատասխանատվությունից խուսափել եւ այդ պատասխանատվությունը որևէ կերպ պետք է երրորդ, չորրորդ, հինգերորդ կողմերի վրա բարդվի եւ իրականում խնդիրն այն է, որ նրանք փորձում են մեզ ազգովի պարտադրել, որպեսզի մենք մոռանանք ցեղասպանության մասին, մոռանանք մեր պատմական հիշողության մասին, դադարենք լինել պահանջատեր, որովհետեւ այդպես Ալիևին ու Թուրքիային եւ տվյալ դեպքում Էրդողանին շատ ավելի հեշտ է, հարմար եւ Թովմասյան, ես կարող եմ ձեզ մի բան Դուք հիմնական զեկուցում եք Անդրանիկ Քոչարյանի վարքի հետ կապված էթիկայի հանձնաժողով ստեղծելու հարցով, ինչպես գիտեք, ՀՊ խմբակցությունը որոշել է, որ դեմ է քվեարկելու այդ հարցին։ Դուք այդ դեմի տակ ինչ եք տեսնում, ինչով է պայմանավորված, քաղաքական դրդապատճառներ կան, թե պարզապես ինչի համար են ուզում ջրել հարցը։ Ես կարծում եմ, որ Քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը իր խմբակցության որոշման արդյունքում ազդարարեց, որ ինքը հովանավորում է լրագրողների հետ լկտի վարքագիծը եւ ինքը հովանավորում է, որ այսուհետ Անդրանիկ Քոչարյանը կարող է շատ ավելի վատ դրսեւորել իրեն, քան դրսեւորեց ձեզ հետ։ Եւ հետեւաբար այլ քաղաքական գնահատական այստեղ չի կարող լինել, մնացածը թույլ տվեք ասել ստախոսության ժանրի մեջ են, որովհետեւ իրենք որ ասում են մենք մշտական էթիկայի հանձնաժողով կձևավորենք եւ այլն, Ժորժ ջան, այդ մշտական հանձնաժողովը հետին թվով չի քննելու Անդրանիկ Քոչարյանի հարցը, մեկ։ Երկրորդ, էթիկայի հանձնաժողով մշտական որպեսզի ձևավորվի, դա պետք է լիներ ազգային ժողովի ձևավորմանը զուգահեռ, երբ որ ձևավորվում էին հանձնաժողովները։ Հիմա մենք սահմանադրության, ազգային ժողովի կանոնակարգ, սահմանադրական օրենքի փոփոխության ճանապարհով իրենք պիտի գնան, եւ այստեղ ես կարծում եմ, որ իրենք իրավունք չունեն այլևս ակնկալել, որ ասում են մենք ակնկալում ենք ընդդիմադիր ուժերի աջակցությունը, ընդդիմադիր ուժերը ձեզ չեն կարող աջակցել այն մի պարզ պատճառով, որովհետեւ դուք խաբեբա եք, դուք ստախոս եք եւ դուք չեք քննելու Անդրանիկ Քոչարյանի վարքը։ Եւ հիմա հետագա, այսպես դնենք, ասենք, ապագայի համար ապառնի ժամանակով, դե այդ դեպքում 26 թվականին կձևավորվի խորհրդանը, 26 թվականի ուժերը կհամարեն, որ էթիկայի մշտական հանձնաժողով պետք է, կձևավորեն։ Չէ, այս ինչ դերասանություն է ընդհանրապես։ Ես նշեցիք, որ պատիվ ունեմ չունի թեկնածու, դրա համար իմպիչմենտի գործընթաց չի սկսում, ոնց է հնարավոր, որ խորհրդարանական ուժը, որը նախկինում տարիներ շարունակ իշխանության էր, հանրապետական կուսակցությունը երևի 20 պլյուս տարի իշխանության էր, հիմա ինստիտուցիոնալ կուսակցությունն է, ուժ է ու չունի թեկնածու, դա ոնց է հնարավոր։ Բայց ինչի՞ եք զարմանում, նորմալ է։ Հիմա եթե քաղաքական ուժը, հանրապետական կուսակցությունը եւ հայրենիք կուսակցությունը համատեղ որևէ թեկնածուի մասին որևէ հայտարարություն մինչեւ այս պահը չեն արել եւ որևէ որոշում չեն կայացրել եւ որևէ թեկնածուի շուրջ չկա կոնսենսուս, ինչի՞ եք զարմանում։ Բայց թեկնածություններ քննարկվում են։ Ոչ, ոչ, մենք չունենք թեկնածու։ Ժորժ ջան, եկեք սովորենք մի բան։ Դուք հարցնում եք պաշտոնական տեսակետ, հարցնում եք, ունեք պաշտոնական թեկնածու։ Ասում եմ ոչ։ Ասում եք քննարկել եք, ասում եմ ոչ, չունենք թեկնածու։ Էլ դրանից ավելի չեք հարցնում։